Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ համեցել եք հարցազրույցին։ Այսօր սահմանադրական դատարանի դատավորի թեկնածու Վահե Գրիգորյանը, փաստաբան Վահե Գրիգորյանը, ազգային ժողովում պատգամավորներից մեկի հարցինի պատասխան անդրադարձել է մարդու իրավունքների պաշտպանության համակարգին, ասելով, որ կարող ենք դրա մասին, անցած տարիների մասին այդ հարցի շուրջ, պատկերացում կազմել միեդում գործերի տեղատարափից, ահա այս ձևակերպումն է տվել, դուք մարդու իրավունքների առաջին պաշտպանն եք եղել, համամիտ եք արդյոք հնչած տեսակետի հետ։ Ճիշտն ասած, ես ոչ միայն այդ չափանիշով, ընդհանուր առմամբ լինելով մարդու իրավունքների առաջին պաշտպան, լինելով տարիներ շարունակ, արդեն տասնամյակներ շարունակ ընդդեմ իրավական կամայականության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն, ես պետք է ասեմ, որ այդ տեղատարափը իրոք կա։ Եվ ոչ միայն մի հետ, մենք խոսում ենք ընդհանրապես դատական գործերի մասին։ Եվ այստեղ երկու բան են միշտ նշում։ Առաջինը, գործերը շատանում են մասնավորապես մի հետ այն պատճառով, որ ավելի գրագետ մենք իրավաբաններ, մասնավորապես դատապաշտպաններ ենք ունենում եւ իրավաբաններ, եւ երկրորդը, ժողովուրդը, այն մարդիկ, ովքեր ում իրավունքները ոտնահարում են, իրենք ավելի լավ գիտեն իրենց իրավունքների մասին։ Իրավագիտակցության բարձր մակարդակի մասին։ Ուզում եմ ասել, որ չի նշանակում, եթե մի ետ առաջի տարիներին, թեկուզ երբ որ մենք արդեն այդ իրավունքը ստացել ենք, քիչ են եղել, այդ ժամանակ ավելի քիչ իրավունքների ոտնահարումներ կան։ Ես համաձայն եմ մի բանի մեջ, Հայաստանում տեղի են ունեցել տարիներ շարունակ զանգվածային գրեթե բոլոր ոլորտներում մարդու իրավունքների կոպիտ ոտնահարումներ, բայց դա ամեն ինչը չէ։ Անգամ այն ժամանակ, երբ որ դա հայտնաբերվում էր, տեղի չէր ունենում իրավունքի ամբողջական վերականգնումը։ Ահա այս բնութագիրը ես կարծում եմ ավելի ընդհանրական է։ Հեղափոխությունից հետո կարծես երկրում բան է փոխվում, մասնավորաբար դատաիրավական համակարգում։ Համենայն դեպս վարչապետը ամեն առիթը օգտագործելով բարձրաձայնում է այդ մասին, մեսիջները հղում համապատասխանատյաններին եւ մարդկանց պաշտոնյաներին, ինչու են ոչ բոլոր հասցեատերերը ընկալում վարչապետ Փաշինյանի ասածը։ Շնորհակալություն հարցի համար։ Ժամանակին, դեռ հին իշխանությունների ժամանակ, ես առիթ եմ ունեցել ասել, որ մի մտածեք, որ մարդիկ օգտվում են այն տեղեկատվությունից, որը տալիս է իշխանությունը։ Մարդիկ օգտվում են ամենատարբեր աղբյուրներից, եւ ահա այդ աղբյուրների ճնշման ներքո է, որ կարող է պատահի մի մասը ոչ մի ձևով չի կարողանում, այսինքն հասանելի չեն լինում կամ հավաստի տեղեկություն չեն տան համարում, դա առաջինը։ Երկրորդը կա օբյեկտիվ բան։ Ես կարծում եմ, պարոն վարչապետը այդ ասում է այդ հայկական ասվածքի շնորհիվ, լավ ասենք, որ լավը լինի։ Իրականում ամենաիներցիոն, դանդաղ փոխվող համակարգերից համարվում է հենց դատաիրավական համակարգը։ Եվ շատ անգամ ես օրինակ հիմա այդ վտանգը տեսնում եմ, ինչքան որ իրենք այն դատավորները, ոչ թե բոլորը, այլ այն դատավորները, ինչքանով հլհնազանդ ենթարկվում էին նախկին իշխանություններին, չի բացառվում, որ նույն այդ դատավորները ուղղակի սպասում են եւ կրահում են անգամ հոնքի շարժումով, թե որ կողմի վրա պետք է իրենք թեքվեն։ Այսինքն դա ոչ թե զուտ վարչապետի, այսպես ասած, շտապողականությունն է, ինչը ես ի դեպ տեսնում եմ շատ շատ գնահատականների մեջ, այլ դա կարծում եմ եւ այդ իներցիոն համակարգն է, որի հետ պետք է դեռ հասարակությունը աշխատի։ Եվ վերջին այս հարցի մեջ դիտարկում, ես դեմ եմ, երբ որ խոսում են անցյալի մասին, միայն իշխանությունների գործողությունները գնահատելով։ Սիրելիներս, այս տարիներին հասարակական տարբեր կազմակերպություններ, ԶԼՄ-ներ, առանձին մարդիկ ակտիվ պայքարել են, որ հնարավորինս ապահովեն մարդու իրավունքների պաշտպանությունը։ Եվ այս առումով մենք պետք է հստակեցնենք, որ հասարակությունը ավելի պատրաստ է, ավելի թող դանդաղ, բայց հստակ քայլերով գնալ այդ նույն հայտարարված դատաիրավական համակարգի փոփոխությունը։ Շատ կա կարծիք, որ դատաիրավական համակարգի դերակատարները մանիպուլացնում են կալանավորման այդ պրոցեսով, դրա շուրջ ծավալվող իրադարձություններով, այսինքն ազատ են արձակում օրինակ ծանր հանցագործությամբ մեղադրվողներին, բայց փոխարենը կալանքի տակ են պահում, ասենք, այնպիսի մեղադրանքներով մարդկանց, որ ակնբախ է, որ
հարկավոր չէ կալանք, պարզապես հնարավոր է ստորագրությամբ երկրից չբացակայելու ստորագրությամբ մարդուն թողել տանը։ Առանց անգամ ճշտելու, թե ում մասին է խոսքը գնում, ես պետք է մի ծանր ձևակերպում հիմա հնչեցնեմ։ Միջազգային պրակտիկայում կա այդպիսի բարակապակցություն selective justice։ Հիմա շատ խոսում են transitional justice-ի մասին։ Ես պետք է խոսեմ selective, այսինքն ընտրովի, ընտրելով։ Այո, ընտրված արդադարձություն։ Այո, դա այնպիսի իդեպ ծանր դա պիտակ է։ Եվ քանի որ այդպիսի գործողություններ բոլոր դեպքերում նկատվում են Հայաստանում, իմ հորդորն է բոլոր իշխանություններին եւ մասնավորապես դատավորներին չգնան այդ ճանապարով, որովհետեւ եթե մենք հայտարարել ենք այդպես վեհ նպատակներ, այդ վեհ նպատակներին մանիպուլյացիայով կամ այդ ընտրովի կամ այո արտարադատությամբ չեն հասնում։ Շատ լավ։ Ոստիկանության Սևանի բաժանմունքում քաղաքացուն խոշտանգելու համար երեք ոստիկանի էին կալանավորել, ավելի ուշ նրանց հարազատները, ասես Երևան Սևան մայրուղին փակելուց հետո հասան նրան, որ իրենց հարազատ ոստիկաններին խոշտանգման մեջ մեղադրվող ազատ արձակեցին կալանքից, այսինքն խափանման միջոց կալանքը փոխարինեցին երկրից չբացակայելու ստորագրությամբ։ Հիմա ինչ էր տեղի ունեցել, վստահեմ տեղյակ եք, հեռուստադիտողներին էլ հիշեցնենք, քրոջ ասելով նսեմացրել էին, վարկաբեկել էին, արժանապատվությունն էին նսեմացրել քաղաքացու, հանելով նրա շորերը հագից, թքելով, ոտքերը մաքրելով շորերի վրա, ապա նրան ստիպելով հագնել այդ նույն շորերը։ Հիմա ստացվում է, որ կարելի է անել նմանատիպ բան, ինչը ես նոր պատմեցի, հետո հարազատների կողմից փողոց փակելով հասնել նրանց կալանքի խափանման միջոց կալանքը փոխելուն։ Ծանրագույն դեպքի մասին եք դուք հիմա պատմում, այստեղ չկա որևէ արդարացում ոչ ոստիկանության գործողությունների, ինչպես խոշտանգման եւ հոգեբանական ճնշումը միացրած դրան, խոսքը գնում է 28 տարեկան հայ տղամարդու, երիտասարդ տղամարդու մասին։ Ես ուզում եմ այդպես հասկանալ, որ մեկը դա կտանի այդպիսի բան, երբ որ այսքան գործողություններից հետո, երբ որ դրանց հրավիրում են, երբ որ դրանց կալանավորում են, հետագայում փողոց փակելու արդարադատությամբ չակերտներով փոխում են այդ խափանման միջոցը։ Դա ճչացող ոտնահարում է բոլոր այն նորմերին, միջազգային լինի, ազգային լինի, եւ տվյալ դեպքում դա աններելի է։ Ես հույս ունեմ, որ ամենաբարձր մակարդակով դա էլ հոդատական համակարգ չի, դա վերջապես գործադիր իշխանության մաս է կազմում ոստիկանությունը։ Ես ակնկալում եմ, որ թեկուզ այս զրույցից հետո կտրուկ միջոցառումներ կձեռնարկվեն խիստ օրենքի սահմաններում, եւ պիտի հիշեն, որ այդպիսի գործողությունները մեծ վտանգ են իրենցից ներկայացնում ապագայի համար, խոսքը ոչ միայն այդ դեպքի մասին է։ Նախ եւ առաջ այդ դեպքում այդ անձնավորությունը ուղղակի ահաբեկված պետք է իրեն զգա հիմա, որովհետև իրեն խոշտանգողները դրսում են։ Իհարկե, իհարկե։ Դա հոգեբանական ճնշման ներգործության միջոց է։ Դա գիտեք, եւ ոչ միայն, դա այդ հոգեբանական ճնշումը հիմա օգտագործում է ոչ միայն այդ անձի նկատմամբ, այլ բավականին լայն զանգվածի նկատմամբ, եւ ավելին այդ անպատժելիություն արդեն կարող եմ ասել, որովհետև պատշաճ ձևով չէ իրականացվում միջդատական, եթե խոսենք այդպես, գործընթացները։ Դրա համար ես ուղղակի կոչ եմ անում, որ չհապախեն, եւ ստեղ ոչ մի վտանգ չկա ոստիկանների համար։ Ի վերջո մենք հասկանում ենք, որ ոստիկանները գտնվելով կալանքի ներքո որևէ ճնշման չեն ենթարկվելու, խիստ հակառակը, այսօր ազատության մեջ գտնվող տուժած անձը ուղղակի գտնվում է վտանգի ներքո։ Ես որի հոգեբանությունը խեղվել է, եւ ոչ միայն, դա իր այնպիսի գործողություններ են, որոնցով ոչ միայն կարող ենք նշել այս դեպքում մարդու իրավունքների ոտնահարում, այլ դա այդպիսի երևույթ է, որը կարող է ծնել այլ հանցագործություններ եւ այլ կոպիտ ոտնահարումներ։ Հիմա ես կուզեմ համեմատական անցկացնել իմ նախորդ բարձաձայնած եւ չմասնավորեցված հարցի հետ։ Նորմալ է եւ օրինաչափ է արդյոք, երբ խոշտանգման համար կալանավորվածների խափանման միջոցը
փոխվում է, բայց 10 տարվա վաղեմության մի գործով, խոսքը Սամվել Մայրապետյանի կալանավորման մասին է, և կաշարքին օժանդակելու մեղադրանքով մարդուն պահում են փակի տակ։ Արդյոք սա մարդու իրավունքների կոպիտ ոտնահարում չէ։ Ես այստեղ ավելի շատ տեսնում եմ քաղաքական գործընթացների ազդեցությունը, ինչը ևս այդ ընտրովի կամ սելեկտիվ այդ արդարադատության, այսինքն երբ որ վերաբերմունքը ոչ թե երկու սկզբունքների ներքո է, ես դրանց մասին կասեմ, որոնք ան ուղղակի պետք է չխախտվեն, այլ այստեղ աշխատում է քաղաքականությունը, որ մի ուժին կամ որ մի խմբին կարելի է վերաբերվել այսպես կամ այնպես, օրինակի համար այդ երկու սկզբունքները հենց հիմա հնչեցնեմ, երբ որ տեղի են ունենում իրավ օրենքի առջև բոլորի հավասար լինելու սկզբունքի և իրավունքի գերակայության սկզբունքի այդ խախտումները կամ շեղումները, գիտեք, մենք պետք է ահազանգենք, մենք ասելով ես նկատի ունեմ քաղաքացիական հասարակությունը, ակադեմիական շրջանակները, գիտնականներին և հենց իրավաբանական հանրության այդ համայնքին, որը որ կա, որևէտև մենք ունեցել ենք այդպիսինը արդեն, մենք ունեցել ենք, մենք դրանով պետի համարենք, որ անցել ենք և դուրս ենք եկել, մենք պետք է փակված էջ համարենք, դրա համար անգամ ամենափոքր նշույլը այդ ուղղությամբ շեղվելու, դա շատ ծանր հետևանքները ունենալու, ես նախ եւ առաջ հասարակության մասին եմ խոսում, տվյալ դեպքում ես ոչ քաղաքական ուժի ջատակովն եմ, ոչ որևէ մի կուսակցության կամ քաղաքական գործ չի, այլ խոսքը գնում է նրա մասին, որ հասարակությունը տանելու է շատ մեծ վնասներ, շատ կորուստներ, և մեր ճանապարհը դեպի իրավական պետություն գնալով ավելի ու ավելի կերկարի, այնինչ այն վեհ գաղափարները, որոնք հնչեցվել են և որին հավատում է բավականին լայն զանգվածները, ես գտնում եմ, որ այդ վեհ գաղափարների համար արժե ոչ թե անձերին նայել, այլ երևույթին և գործին։ Շնորհակալ եմ ձեզ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքներ, իսկ խոսքի իրավունք ուներ Հայաստանի մարդու իրավունքների առաջին պաշտպանը Լարիսա Ալավերդյանը, մենք կհանդիպենք ցտեսություն։